Ոչ մի ակասություն չկա, կա մտահոգություն։ Բոլորիս մտահոգությունն այն է, որ այս 3 տարվա գործընթացով ձևավորված համազգորդական շարժումը հաջողի։ Այսօր այստեղ ոչ Հայազգային կոնգրեսի հարց է լուծվում, ոչ էլ բարգավաճ Հայաստանի հարց է լուծվում, լուծվում է ժողովրդի եւ երկրի հարց։ Բնական է, որ բոլոր մասնակիցները շարժման շատ սրտացավ են, շարժման նկատմամբ, շարժման հաջողությունների նկատմամբ եւ ամեն ինչ պետք է անեն, որ իսկապես մենք շարժումը հասցնենք հաղթական ավարտին։ Սա բնական մտահոգություն է, կարող են լինել բնական տարբերություններ, ասենք շարժման մեթոդոլոգիայի կամ չգիտեմ պայքարի ձևերի վերաբերյալ, դա բնական բաներ են, որոնք լուծվում են քննարկումների, երյակի քննարկումների ընթացքում։ Հակասություն չկա, ԲՀԿ-ն ձեր ասում է գնացեք, արեք, որտեղ ուզում եք, երբ ուզում եք։ Ես ասում եմ, որևէ հակասություն գոյություն չունի, իսկ որ տարբերություններ կարող են լինել մեթոդոլոգիայի եւ պայքարի ձևերի վերաբերյալ, կարծում եմ դուք դա բնական եք համարում, անբնական կլիներ, եթե նման բան չլիներ։ Ու առավել եւս այդ մտահոգությունները խորանում են, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչ մեծ գործ ենք հաջողել, ինչ մեծ հույս ենք արտնացրել, ինչ լուրջ ալիք է բարձրացել, եւ բնական է, որ ոչ ոք չի ցանկանում, որ հանգարցակի ինչ-որ սխալների պատճառով, սխալ որոշումների պատճառով դրանք այդ ամբողջ շարժումը ձախողի կամ տապալի։ Ընդհանրապես սա է, շատ բնական է, եւ ես կարծում եմ, որ շատ պարզ ու հաղթարելի խնդիրներ են։ Կես ճանապարհին կանգնում, ինչու է հրաժարվում հանրահավաքներից։ Կանգնում է։ Մենք ընդամենը ներկայացնում ենք արդյունավետ պայքարի վերաբերյալ մեր մոտեցումները, ուրիշ բան չենք անում, ոչ մեկին ոչ մեղադրում ենք, ոչ մունաթ են գալիս, նման բան գոյություն չունի։ Մենք ներկայացնում ենք մեր տեսակետները եւ մենք համոզված ենք մեր տեսակետի մեջ եւ ցանկանում ենք, որ մեր տեսակետը հաղթի։ Վերջին հաշվով ամեն ինչ որոշվում է երյակի քննարկումներով, երյակի նիստերով, այնպես որ բոլոր այս մտահոգությունները, բոլոր տարբերությունները մոտեցումների մեջ պայքարի մասին հաղթարելի են եւ մենք կհաղթանենք, որևէ խնդիր չկա, առավել եւս, որ մեր յետևում կանգնած է ժողովուրդ, որը մեզ հավատում է։ Մտահոգություն ունեք, որ հակված չի ԲՀԿ-ն մեծ հանրահավաքների։ Մենք ինչ որ ասելիք ունենք, մենք մեր հայտարարության մեջ ասել ենք։ Իսկ բարձրագույն նշել եք, որ գործողությունները անորոշ ժամանակով հետաձգվել են ձեր հայտարարության մեջ նշված։ Մենք դες բան չենք ասել։ Ուրեմն գրացեք հետաձգումը կարող է։ Ուրեմն այո, մենք ասել ենք, որ այդ նման հետաձգումը կարող է ճակատագրական սխալ լինել, բայց մենք չենք ասել, որ հետաձգվել է։ Կոմիտեի ցեկ նման միտումներ տեսնում, որ զգուշացնում եք։ Հայտարարությունում ինչ որ ասել ենք, ավելացնելու որևէ բան չունեմ։ Իսկ ՊՀԿ-ի պատասխանը նորմալ էր, ադեկվատ էր ձեր այս մտահոգությունը։ Գործընկերային էր։ Շատ նորմալ, մենք շատ գործընկերային, նորմալ փոխհմբռման հարաբերություններ ունենք, մշտապես մեր կոնսուլտացիաները շարունակվում են։ Եվ ես որևէ խնդիր չեմ տեսնում, այսինքն իրականում դաշնակիցների հարաբերությունում սովորական բան է սա, միշտ էլ, գիտեք, ասենք Ստալին ու Չերչիլը միշտ էլ բանավիճել են, թե երբ պետք է ով ինչ անի, կարող են անգամ համարել մեկը սա է ճիշտ, մեկը այն է ճիշտ, մեկը ասում էր պետք է Բալկաններից մտնենք, մյուսը ասում էր չէ, դա խանգարի բանի, այդ պատերազմի ուրեմն արդյունավետ ընթացքին։ Դաշնակիցների, ես ինչ եմ ես օրինակը բերում, որ ուզում ասեմ, որ դաշնակիցների հարաբերությունների մեջ սա շատ բնական երևույթ է եւ այդտեղ մտահոգվելու կամ խնդիր տեսնելու բան չկա, շատ առողջ, նորմալ, ընկերական, բարեկամական, վստահելի հարաբերություններ ունենք մեր դաշնակիցների հետ։ Հանրահավաքը դա պետք է որոշում լինի, միչև
որոշումը չլինի։ Ես ոնց կարող եմ որևէ դուք ուզում եք ես կրահեմ որոշումը։ Ես որոշումներ կրահելու պայծառատեսություն չունեմ։ Բայց միջով այս տարվա ընթացքում հնարավոր է։ Ոչ միայն համարում եք, այլ պնդելու ենք։ Դա շատ ինչ։ Ասում եմ, ոչ թե ինչ-որ մեկին ենք պնդելու, այլ պնդելու ենք մեր մոտեցումը։ Իսկ հնարավոր չէ՞ դուք ձեզ թե ինչ-որ շրջապատում միասնության մեջ։ Դուք երևի ուշադիր չեք լսում այն, ինչ որ ես ասում։ Ես ասացի, որ երրակի քննարկումներ կլինեն։ Եվ կարծում եմ, որ մի քիչ տրամաբանություն ունեցող ցանկացած մարդ կարող էր հասկանալ, թե որ կոնկրետ ֆորմատում ենք մենք դա պնդելու։ Վերջին հարցը, դուք հնարավոր համարում որ ԲՄՆ-ի այս հապաղում, ինչպես ձեր ձևակերպումները անորոշ ժամկետով հանրահավաքների հետաձգումը պայմանավորված էր Ծառուկյան Սերժ Սարգսյան հանդիպումով։ Բայց նման հանդիպում եղել է։ Ես ոչ մի հաստատում ոչ մեկի կողմից չունեմ և ընդհանրապես չեմ ցանկանում զբաղվել մամուլի չհիմնավորված սպեկուլյացիաներով։ Ես բացարձակապես նման ոչ մի ինֆորմացիա չունեմ, ոչ մի հաստատում, ոչ մի վստահելի աղբյուրի կողմից։ Ասում եմ, ես կներեք, ի տարբերություն ձեզ, կարող եմ հիմնվել միայն վստահելի աղբյուրների, վստահելի ինֆորմացիայի վրա։ Եվ ես չեմ ցանկանում քննարկել անվստահելի աղբյուրներ կամ անվստահելի տեղեկություններ։ Բացարձակ։ Պարոն Զուրոբյան, եթե խնդիրներ կային, հնարավոր չէ այդ խնդիրները քննարկել երակի ներսում, այլ ոչ թե հրապարակային հայտարարություններով կամ քաղաքական։ Դե գիտեք ինչ, ճիշտ է այն առումով, որ կարելի է երակում քննարկել տարբերությունները Չերևան եւ այլն, բայց նաեւ կան կարևոր հարցադրումներ, որի շուրջ մենք եւ ԲԿ-ն եւ կոնգրեսը որպես քաղաքական ուժեր ունեն պատասխանատվություն իրենց փոխադարձ ընդրազանգվածների, համապատասխան ընդրազանգվածների նկատմամբ, և մենք պետք է նաև բացատրենք, թե մենք ինչպես ենք պատկերացնում պայքարը։ Ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Նաև հակասությունը խորանալու իր վերջով բերի երյակի։ Իսկ հակասություն կա, որ խորանա։ Հայտարությունները կարող են վերեն նայել հակասություն կայ։ Բարձրանում է բա։ Որն է հակասությունը ըստ ձեզ։ Այն, որ կոնգրեսը շտապում է քաղաքական գործընթացների առումով, կոնգրեսը կողմ է քաղաքական արագ գործընթացներին բարգավաճը դերևս։ Այդ եղավ հակասություն։ Դա եղավ երկու մրցակցող առաջարկ, երկու մրցակցող մոտեցում, և վերջնական որոշումը երյակը կընդունի։ Ինչն է այդտեղ հակասություն։ Հակասությունը ես հակասություն կանվանեի ինչ որ մի տարբերություն, անհաղթարելի տարբերություն, որը լուծման հնարավորություն չի ենթադրում։ Այդ կհամարեի հակասություն։ Մեզ մոտ հակասություն չկա, այն առումով չկա հակասություն, որ տարբերությունը, մենք համարում ենք տարբեր մոտեցումները պայքարի կազմակերպման գործում, մենք համարում ենք շատ քննարկելի և հաղթարելի։